Իրանի հպարտ հայության հպարտ քաղաքացիներ ողջունում են բոլորին։ Ինձ համար մեծ պատիվ է ոչ միայն այստեղ գտնվելը, այլև այստեղ գտնվելը այսպիսի մաքուր հայկական եւ մաքուր հայաստանյան եւ մաքուր ընտանեկան եւ մաքուր հարազատական այսպիսի մտնոլորտում։ Եվ ուզում եմ ասել, որ սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովը ձեր ոգով եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Որ ապրելով հայրենիքից դուրս, այո, բարեկամական եղբայրական Իրանում եւ այնուամենայնիվ շատ կարեւոր է, որ ահա կա այսպիսի մի մտնոլորտ, որտեղ Իրանի իսլամական հանրապետության քաղաքացի լինելը որևէ հակասության մեջ չի մտել եւ չի մտնում հայ լինելու հետ, հայաստանցի լինելու հետ, հայաստանը կենտրոն լինելու հետ։ Եվ գիտեք, ես նախորդ ապրիլին տեղի ունեցած մայիսին հեղափոխական այդ օրերին իհարկե շատ հնարավորություն չեմ ունեցել հետևելու, թե ինչ է կատարվում մեր համայնքներում, մասնավորապես Իրանի հայկական համայնքում, բայց նաև գիտեմ, որ ողջ համայնքը ուշի ուշով, խանդահատանքով հետևել է հայաստանյան իրադարձություններին։ Եվ չեմ սասանվի ոչ մի րոպե ասել, սիրելի հայրենակիցներ, որ դուք լիարժեք մասնակիցը եւ հեղինակն եք այն ժողովրդական հեղափոխության, որ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետությունում, առանց ձեր աջակցության, անկախ նրանից ով է ֆիզիկապես այդ օրերին եղել Հայաստանում, իսկ ով էստեղից է հետևել, առանց ձեր աջակցության այդ փոփոխությունները տեղի չեն ունենա։ Եվ ես ուզում եմ հստակ արձանագրել, որ այո, ձեզնից յուրաքանչյուրը իր սիրով, իր ուշադրությամբ, իր մասնակցությամբ, իր շահագրգռությամբ Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի, թավշյա ժողովրդական հեղափոխության լիարժեք մասնակից է, եւ Հայաստանում տեղի ունեցած ժողովրդական հեղափոխության հաղթանակը ձեզնից յուրաքանչյուրի անհատական հաղթանակն է, եւ նաեւ Իրանի հայ համայնքի հաղթանակն է, որովհետեւ այս հաղթանակը միասնություն է բերել հայ ժողովրդի, եւ սա ամենակարևորն է, եւ այդ միասնությունը երբեք ու որևէ բանով չի խախտվելու։ Ես ուզում եմ մի բան մենք շատ հստակ արձանագրենք։ Այո, Հայաստանի Հանրապետությունում Սփյուռքի հետ կապված հարցերում կարող են լինել քննարկումներ, բանավեճեր,
տարբեր մոտեցումներ եւ տեսակետներ, բայց ես ուզում եմ մի բան, մի շատ կոնկրետ խնդիր դնել մեր բոլորի առաջ, առաջին հերթին իհարկե մեր կառավարության առաջ եւ առաջին հերթին իհարկե անձամբ իմ առաջ. Պիտի բացառել այնպիսի գործողությունները, որոնք որևէ կերպ կասկածի տակ կդնեն այն բացառիկ ազգային միասնությունը, որ այսօր վայելում է հայ ժողովուրդը Հայաստանում, Իրանում եւ իսկուրս աշխարհի. Այդ միասնությունը ամենակարևոր ձեռքբերումն է եւ հաղթանակը, եւ այդ միասնությունը դուրս է ցանկացած հարցից, ցանկացած քաղաքական շահից, մեր ունեցած ցանկացած կուսակցական շահից. Մեր ազգային միասնությունը վեր է ամեն ինչից, եւ մենք բոլորս ծառայում ենք այդ ազգային միասնությանը. Ես չեմ կարող իմ առանձնահատուկ հարգանքի եւ գնահատանքի խոսքերը չասել եւ իմ հարգանքի, գնահատանքի եւ սիրո տուրքը չմատուցել Արարատ ակումբին, որը երկար տարիներ անհատական ջանքերով, համանքի ջանքերով, խմբերի ջանքերով, կուսակցությունների ջանքերով կարողացել է ստեղծել այսպիսի մի բացառիկ հայկական օջախ, որի ամեն քարից, ամեն պատից, ամեն ծառից, ամեն անկյունից ծորում է հայկականությունը, եւ սա իսկապես մեր միասնական հպարտությունն է։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ, Արարատ ակումբի սիրելի մասնակիցներ, կազմակերպիչներ, եւ ընդգծում, որ այս ծառայությունը բացառիկ է ոչ միայն Իրանի հայ համայնքի համար, այլև ընդհանրապես հայության համար եւ Հայաստանի Հանրապետության համար։ Ես ուզում եմ ընդգծել նաեւ այն բացառիկ ծառայությունը, որ այստեղ իրանահայ համայնքում ունեցել է եւ ունի հայ առաքելական եկեղեցու իրանահայ թեմը, հայ կաթողիկե եկեղեցին, հայ ավետարանական եկեղեցին, եւ իսկապես այն, որ բոլորս այստեղ միասին նույն տանիքի տակ Արարատ ակումբում հավաքված ենք, ընդգծում է, որ մեր ժողովրդի պատմության համար իսկապես նոր էջ է բացվել, եւ այդ պատմության մեջ մեզնից յուրաքանչյուրը ունի գրելու եւ ստեղծելու իր բաժինը, եւ մեր կառավարության, մեր հեղափոխության մեծագույն առաքելությունը այն է, որ մեզնից յուրաքանչյուրը, ձեզնից յուրաքանչյուրը եւ մենք որպես հավաքականություն եւ ամբողջություն ոչ միայն հավատանք մեր ընդհանուր ապագային, մեր ժողովրդի ապագային, մեր հայրենիքի ապագային, այլև վստահ եւ համոզված լինենք դրանում, որ մենք հաղթական քայլելու ենք 21-րդ դարում, եւ մեր հաղթական արշավը, եւ ըստ էության սա մի նոր համազգային քայլարշավ է, որով մենք նոր էջ պիտի բացենք մեր ժողովրդի պատմության մեջ։ Եվ ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ դուք ըստ էության այսպիսով, այսպիսի ձեր մասնակցությամբ արձանագրում եք նաև ձեր հավատարմությունը այն արժեքներին, որ բերեց Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը։ Եվ մենք միանշանակ մեր միասնական խնդիրը հետևյալն է, մենք այլևս չունենք Հայաստանի օրակարգ եւ Սփյուռքի օրակարգ։ Մենք ունենք մեկ համազգային օրակարգ
Եվ այդ համազգային օրակարգի նպատակը մեր համազգային նպատակների եւ երազանքների իրագործումն է։ Ես բազմիցս ասել եմ եւ այսօր եւս մեկ անգամ ուզում եմ կրկնել։ Շատ երկար ժամանակ տառապանքների մեջ, չարչարանքների մեջ մեր ժողովուրդը երազել է։ Մենք երազել ենք նոր հաղթանակների, նոր երջանկության, նոր անվտանգության եւ նոր միասնության մասին։ Եվ ահա ուզում եմ ասել, որ եկել է երազանքները կյանքի կոչելու ժամանակը։ Եվ այն այսօրվա ձեր ներկայությունը վկայում է այն մասին, որ մենք միասնական ենք եւ վճռական մեր երազանքները կյանքի գոչելու ճանապարհին, լինի դա Հայաստանը տնտեսապես եւ քաղաքականապես հզորացնելու հարցը, լինի դա Արցախի ժողովրդի արդար պահանջի իրացման հարցը, լինի դա մեր համազգային նպատակների եւ երազանքների իրականացման հարցը։ Մենք մեր ձեռքերով պիտի կերտենք մեր ապագան, այնպես ինչպես մենք մեր ձեռքերով կերտել ենք մեր ներկան։ Մեր բախտը, մեր ճակատագիրը այլևս արևելքներում, արևմուտքներում, հյուսիսներում եւ հարավներում չէ։ Մեր բախտը այլևս մեր սեփական ձեռքերում է, եւ մենք որպես արժանապատիվ պետության, արժանապատիվ քաղաքացիներ, մեր ձեռքը պիտի վերցնենք մեր ճակատագրի ղեկը, եւ մենք մեզ որպես ժողովուրդ, որպես պետություն պետք է առաջնորդենք նորանոր հաղթանակների, բայց ես նաև ուզում եմ ընդգծել, որ ահա այս երազանքների իրականացումը մեզնից յուրաքանչյուրից, առավելևս ինձնից, կառավարությունից, պաշտոնյաներից, առաջին հերթին իհարկե մեզանից, բայց նաև մեզնից, մեր բոլորից առանձնահատուկ ջանք է պահանջում։ Ընդ որում այդ առանձնահատուկ ջանք ասելով պարտադիր չի հասկանալ ինչ որ ծանր եւ անտանելի բեռներ կրելը։ Այդ առանձնահատուկ, ես ուզում եմ ասել, որ դուք այսօր ձեր այդ առանձնահատուկ աշխատանքը եւ պարտականությունը արդեն իսկ կատարեցիք, որովհետեւ արդեն իսկ ես ինքս ձեզ հանդիպումից այնքան էներգիա, ոգևորություն, ուժ ստացա, որ կարող եմ ասել, որ Հայաստան վերադառնալուց հետո իմ առաքելության մեջ լինելու եմ կրկնակի, երակի, փառակի ջանասեր։ Եվ ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել այսպիսի հանդիպման եւ այսպիսի մտնոլորտի համար։ Եվ ուրեմն, գեցե ազատությունը, գեցե Հայաստանի Հանրապետությունը։ Գեցե հայ-իրանական բարեկամությունը։ Գեցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք եւ ապրելու ենք որպես ազատ եւ հպարտ եւ արժանապատիվ ժողովրդի, արժանապատիվ եւ հաղթական զավակներ։ Շնորհակալ եմ։